Հայր Հայաստանի ներկայությունից դահլիճում շատերի մոտավ դիսկոմֆորտ առաջացրել, ու պիտի արձանագրենք, որ արի ուտես, որ այս իշխանությունն է, այս ադմինիստրացիան է, որ 18 թվականից ի վեր գործող եւ նախկին իշխանությունների հետ փոխկապակցված անձանց առատության երջյուրից տալիս է շինկլուտվություններ, կապեզներ եւ այլն եւ այլն։ Մյուս առումով պետք է արձանագրեմ, որ հայտնի խոսք կա, շունը հաչում է, քարավանը շարունակում է իր ճանապարհը եւ ամեն հաճացող շանվրա, որ քարն է տենք, մենք կարող ենք դեղ չհասնենք, բայց պետք է արձանագրենք, որ մեր Հայաստանի փեշերից, լավ, ուրիշ բան չասենք, փեշերից պատվելը հաց ու ջուրը դարձ շատերի համար, բայց այդ խոլերան մի օր մաքրվելու է բոլոր կառավարական կաբինետներից։ Հիմա ասում եմ, երկու հարց ունեմ տալու։ Լավ։ Հիմա ասում եմ, երկու հարց ունեմ հնչեցնելու։ Առաջինը վերաբերվում է բնակցություն հատուկ սպասարկում Հոակի տնօրենի Դապուր աստիքի համալրվելու վերաբերյալ մրցույթ անցկացնելու իմ հարցմանը, ուրեմն համաձայն քաղաքապետարանի աշխատակազմի մարդկային ռեսուրսների կառավարման վարչության կողմից ներկայացված պարզաբանման, պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին օրենքում և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի 26/03/2020 թվականի հրամանում առկա է համապատասխանություն, ինչի արդյունքում քաղաքապետարանը ձեռնպահ էր մնում մրցույթներ հայտարարելուց։ Սակայն 25/12/2023 թվականին նույն նախարարի հրամանով շտկվել է վերնշված անհամապատասխանությունը, այսինքն 3.5 տարի է պետք եղել մի հատ նախարարի հրամանի անհամապատասխանություն շտկելու համար։ Հիմա ինչին ենք առաջանում, ուրեմն մինչև 21 թվականը բնակցության հատուկ սպասարկում ՀՈԱԿ-ը եղել է ինքնաբավ ի հաշիվ այն վճարումների, որ հանգուցյալների հարազատները կատարել են։ Ու 22-23 թվականներից Երևանի քաղաքապետարանը սկսում է ֆինանսավորել այդ կազմակերպությանը, 22 թվականին գրեթե 104 միլիոն դրամ, 2023 թվականին 267 պլյուս 5.8 միլիոն դրամ։ Ու ինչ ունենք, ընդամենը հաստիքացուցակն ավելացել, ասենք հսկիչները դարձել են 10 հոգի, չէ, բացի որ ամեն գերեզման ունի իր հսկիչը, կենտրոնական ապարատում եւս 8 հսկիչի հաստիքը ավելացել մի վայրկյան, նաեւ աշխատավարձների շեշտակի բարձրացում, ու այդ ամենը քաղաքի բյուջեի հաշվին, ու մրցույթը չի կայացվել, հիմա բայց դեկտեմբերի 25-ին համապատասխանեցվել է նախարարի հրամանը, օրենսդրությանը, ինչու մրցույթ չի կանցկացվում։ Ենթադրում եմ, որպեսզի ժպան իր աշխատանքային ստաժը հասցնել պաշտոնի անձնագրով նախատեսված ստաժին։ Հալա վերիք ինչքան կարելի է։ Դա ասում եք ապրեք աստեղից։ Հերիք եղավ իսկականից։ ԺՊԿ-ն քեզու կապայի տեսքա։ Հեսոբա։ Միացեր հաճախորդի տարտի երավին։ Միացել է լռություն։ Միացել է լռություն։ Միացել է լռություն։ Լռություն արտեցի։ Ուրեմն կորեկտության սահմանները, պարոն Սուրքյասյան, կորեկտության սահմանները խոլերան, շները, եթե խոսենք նախկին իշխանությունների մասին ու կպունենք կաբինետներից հանել ու դուրս շպրտե ու ժողովուրդը մենք չէ, դուք ծրակաշդերը կտեսնեք ապագայում իշխանություն չտեսնելու, ձեր տեսակը պարոն Սուրքյասյան, մաքսիմում ինչ կարող է անել, հաճալն է, ու կարող եք հաճալ, շարունակել հաճալ, որովհետև շունը հաճալ քամին փչի, ձեր իսկ ոճով ձեր պատասխանեմ, այ ձեր հարցերին, ձեր խմբակցության հարցերին պատասխանելու կարիք չունեք, ստեսցու։ Այդ վայրը օրենքդության սահմանները հենց կսովորեք, որտեղ են այդ սահմանները սկսվում և ավարտվում, այն որ լեզվին ձեր չտաք, այդքան միգուցե բալիճի ձեր կոսալ ու կոսալու ժամանակ այդքան ելույթներ չհնչեն, ի՞նչ խորը, ի՞նչ շուն, ի՞նչ խորը, ի՞նչ շուն, ի՞նչ անում, խառնաթանում ասեցի, գլուխը պատնա, բայց պատնել գլխին է տալիս, այ
ban. Aikes ban. Sa khushan, khushan es barapashan ze. Dukelek stipum. Naik tesek, tesek. Naik, hima naik. Vore yo tankanna naik. Ban shukasa. Ban shukasa. Lan lan lerekle met hangistatsek sahat. Իր ձեր չափերի սահմանները անցել եք, բոլորդ, ու պար բերաբար, ձենց երևի տենց անընդհատ պետք է հիշացնել ձեր տեղնու բերը, որ հիշեք, ձեր տեղնու բերը, որ տեղից եք սերել, ուր եք եկել, ոնց եք էստեղ հասել, ովքեր եմ որելուն ետեք փոխկապակցված եղել, ով Ռոբերտ Խոչարյանը, ինչ արել ես երկրում տասնամյակներով, ինչ եք արել իշխանություն ունենալու ժամանակ, ասում եմ ականջները պետք տեսնելու, իշխանություն չեք տեսնելու ես երկրում, ականջները բավական ուժերը այս երկրում այլևս իշխանություն չեն լինելու. Ես ամեն ինչ շատ լավ եմ հիշում, պարոն Սուրքյասյան, շատ լավ եմ հիշում, ու ասեմ ձեզ, ի տարբերություն ձեզանից շատեց, միշտ ամենակիզակետում եմ եղել ինձ դասեր չտակ։ Լավ, թարման յուրով, խոսած եք պատասխանել այս պարոն Սուրքյասյանի հարցին, եւ առանց այլևս առանց լիրիկական զեղումների, հարց ունեք, հարցը կտակ, Արցախ, չգիտեմ, իշխանություն, շներ, հեսա կասեմ, էլի շներում, մնացած ծաղրածուներում կուղարկենք։ Միավականի դուք եք Լավ ժողովուրդ, թարգեք էլ ես, ես իրոք խայտառակությունը ամոթա։ Դուք չեք կարող վարեք ուրեմն նիստանալ ամոթա։ Հանգստացեք, պարոն Ազարյան խոսեք։ Լավ դուք մտերակատողություն դայք, որը չտվեցիք, սպասեցիք վեճդառնա, նոր սկսեցիք սենց գորալ արգել։ Ես նկարողություն տալուց պարոն Սուրքյասյանից պտի սկսեի ուրեմն, անընդհատ անվերջ ինչքան նկատողություն տա, ինչքան նկատողություն տա, անվերջանալի նկատողություններ տան, դալիճից հանեմ, ինչ անեմ, ինչ անեմ, ժողովուրդ ջան, ձեր հետ ասեք անեմ։ Ամեն անգամ անում եք ու բանը ոչ մի նկատողություն չեք տալիս։ Ինձ մեղադրում են, որ ես առաջարկ չեմ ձեր նկատմամբ, դուք ստանում եք նկատողություն, եւս մեկ անգամ, Տիկին Խաչատրյան, շատ եմ խնդրում, դուք էլ կոռեկտության սահմանները պահեք, որովհետև եթե ասենք հնարավորություն եւ առիթ լինի այդ կոռեկտության սահմանները 20 լոնքով անցնելու, մեր գործընկերները անցնելու են, խնդրում եմ դուք էլ հնարավորինս այդ կոռեկտության սահմանները խիստ պահեք։